Come and in Javach, Arak Pelusvets. Come, Achmukov, Gian Kenet Kujets. Sidut Bureria Torets Peschanknet. Mardzavanj Darza, Vaininch, Vokch Gianket. Menka Sharuna Gang, Miasina Pre. Amen Aravot, du Suchka Hemes. Darkness Arten Maschwatz Verkut. Weiß ihr es schon stabil ist Janavarel. Yes, schon stabil Janavarel. Ist du just patatian kam verhel. Մենք հեռանում ենք իրարից որոնելով այն ինչ գտանք. Երկեր կգրեմ ու կհետևեմ դրսի անձրևին, որ իր հաստատուն ու ջերմ թաք-թակոցով պատուհանը բաց կասի տնկոցով. Մենք շարունակում ենք միասին ապրել, բայց արդեն տաքուկ մեր տան փոխարեն. Jureria mi dupe, mes jurgalem. Usparnu mena nisht kotele. Jes čem šta pića na pare. Isk tu, jes patacijan kam tahle. Ասում են մարդը երբեք չի կարողացել գիտակցել իր ունեցածի իրական արժեքը, մինչև կորցնելը։ Հանկարծ զգում ես տարօրինակ մի դատարկություն, մեծ կամ փոքր, կապված թե ինչ ես կորցրել, ում ես կորցրել։ Մեզ թվում է, թե այն ինչ ունենք, պարտավոր էինք ունենալ և ընդվզում ենք, վրթովվում, ըմբոստանում ու ընկճվում, երբ կորցնում ենք, իսկ միթե հնարավոր է խուսափել կորուստներից, գիտակցել, գնահատել ու գուրգուրել ներկան, հեշտ է ասված, իսկ այլընտրանքը ո՞րն է, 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 ո